Դերասանուհի Եթերի Ոսկանյանը, ով այս շրջանում նկարահանվում է ամենառեյտինգային հեռուստասերիալներից մեկում, իր լուսահոգի հայրիկի մասնակցությամբ լուսանկարները հրապարակել Instagram-յան էջի սթորիզ բաժնում, որին կից գրել է հետևյալը. 3 տարի կարոտ. Նշենք նաև, որ ավելի վաղ հայրիկի ծննդյան օրը Եթերին նրա մասնակցությամբ արխիվային լուսանկարներ էր հրապարակել ու դրանց կից հուզիչ գրառում արել։ Ներկայացնում ենք նաև այդ գրառումը։ Ես երբեք չեմ վարժվի այն փաստին, որ այլևս չեմ կարող գրկել քեզ, կամ նույնիսկ պարզապես զանգահարել քեզ։ Ես հստակ հիշում եմ քո յուրաքանչյուր հայացքը, քո ձայնը ու յուրաքանչյուր ինտոնացիան։ Հույս ունեմ, ես քեզ հաճախ չեմ տխրեցնում, չնայած երբեմն հավանաբար պատահում է, բայց ես չեմ ուզում, որ դու շատ անհանգստանաս մեզ համար։ Հավատում եմ, որ մի օր բոլորս հանդիպելու ենք մեր սիրելի մարդկանց, իսկ հետո ես քեզ ամուր կգրկեմ ու կասեմ, որքան ենք կարոտում քեզ։ Կպատմեմ բոլոր այն իրադարձությունների մասին և անպայման կասեմ, թե ինչքան եմ քեզ սիրում, ինչպես եմ կարոտում և ինչքան եմ կարոտում մեր խոսակցությունները, թե ինչպես ակամա ձեռքս մեկնվում է դեպի հեռախոսը քեզ զանգահարելու համար, պատմել, թե ինչպես է անցել օրս։ Ու ամեն անգամ, երբ նստում եմ մեքենան, սպասում եմ զանգես ու ասես. «Աղջիկս, նորից խցանման մեջ եմ, ասա, ինչպես ես»։ Ես նաև կասեմ քեզ, որ ամեն օր գլխումս թերթում եմ մեր վերջին խոսակցությունը, և ես խոստացա, որ ժամանակ կունենամ քեզ մոտ գալու, բայց ժամանակ չունեցա գալ ու գրկել քեզ։ Սիրում եմ քեզ»։ Գրել էր դերասանուհին։ Առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։